Hallo! Բարև Արտուրիկ, իմացա՞ր ո՞վ։ Արայ, ես քո ժամանակը չունեմ զանգի բալեարներին։ Հա որ խորուրդ ես տալիս, բայց քո աղջկա կյանքը դժվար թե իրանց հետաքրքրի։ Ուրախ ես քո մոտա։ Արա, ի՞նչ ես արել երախոս։ Քեզի կսպանեմ այդ ջեպքի, սաղ ընտանիքդ հատ-հատ կմորթեմ այդ… Առաջին, դու շատ փոքր ես ինձ սպանելու համար, Արտուրիկ, ու երկրորդ, եթե ինձ սպանես, ումից ես ստանալու աղջկատ։ Երեխս ուր արա այդ բոմժ, ասա ինչ ես ուզում, ուզածդ ինչա։ Ես ավելի լավ տարբերակ կարող եմ առաջարկել քեզ, նստում ենք դեմ դիմաց ու քննարկում ենք մեր խնդիրները։ Եթե երեխուս վնաստվեցիր, ուրեմն իմացի, որ ես… Ինձ աղտալու փոխարեն օգտվիր առիթից ու տես թե ինչ եմ ուզում աղջկատ դիմաց, թե չէ սկսում ես արդեն ինձ ճղայնացնել, իսկ դրա հետևանքները աղջիկ տա քաշելու, գիտես չէ։ Դու մեռաշ